Դավանության բուն առարկան մեկ և միակ Աստվածն է։ Հավատում ենք մեկ Աստուծո արտահայտությամբ է սկսում Նիկեական հանգանակը, որը հավատքի առաջին և հիմնարար պնդումն է։ Աստվածգիտության կամ աստվածճանաչողության աղբյուրը աստվածային հայտնությունն է։ Աստված ինքն է հայտնում իրեն և զորացնում մարդուն, որպեսի մարդը կարողանա իր հետ հաղորդակից լինել։ Այս հայտնությունները նկարագրված են հին կտակարանում, որոնք ունեին նախապատրաստական բնույթ։ Դրանք նախապատրաստում էին Աստծո որդու գալուստը։ Աստծո որդու գալստյամբ մեր Տեր Հիսուս Քրիստոսով մեզ տրվեց կատարյալ աստվածգիտության և աստվածճանաչողության հնարավորություն։ Այս մասին է խոսում Պողոս Առաքյալը Եբրայեցիներին ուղված թղթում։ Աստված բազում կերպերով և բազում օրինակներով խոսեց նախահայրերի հետ մարգարեների միջոցով։ Իսկ այս վերջին օրերին խոսեց մեզ հետ իր որդու միջոցով, որին դրեց ժառանգ ամենայնի, որի միջոցով էլ արարեց հավիտյանները։ Իր փրկագործ տնօրինությունները կատարելիս մեր Տեր Հիսուս Քրիստոս մշտապես գործել է Սուրբ Հոգու զորությամբ։ Սուրբ Հոգին ամենուր եղել է գործակից նրան։ Նրանով էին կատարվում բժշկությունները և այլ բազմապիսի հրաշքներ, որոնք նկարագրված են ավետարանում։ Եվ Տերը խոստացավ մեզ, որ իր առհայր համբարձումից հետո պետք է առաքի Սուրբ Հոգուն, Մխիթարիչին, որը մշտապես լինելու է մեզ հետ։ Հոգեգալուստից հետո արդեն, երբ որ կատարվեց այս խոստումը, Սուրբ Հոգով մեզ տրված է արդեն Աստուծո շարունակական հայտնությունը։ Աստուծո Սուրբ Հոգին ներկա է եկեղեցում մշտապես, ներգործում է մեր մեջ, ուսուցանում է մեզ, պայծառացնում է մեզ և նա է ճշմարիտ առաջնորդը հոգևոր կյանքի։ Քրիստոսը եկեղեցին կենդանի կրիչն է Աստուծ տրվող շարունակական հայտնությունների։ Աստծո այդ հայտնությունները չեն տրվում վերացարկված կերպով, այլ տրվում են խիստ կոնկրետ ճանապարով, այսպես կոչված Աստծո սուրբերի կամ սրբազան անոթների միջոցով։ Եվ այդ բոլոր հայտնությունները ամբարվում են մեկ միասնական ուսուցման մեջ, որը կոչվում է վարդապետություն։ Ո՞վ է Աստված, ի՞նչ է Աստված, ինչպիսին է Աստված։ Այս հարցերը մշտապես հետաքրքրել են մարդուն։ Առաջին դավանական պնդումը, որ կարելի է անել համաձայն աստվածային հայտնության, հետևյալն է. Աստված ինքնագոյ է, այսինքն նրա գոյությունը պայմանավորված չէ այլ մեկով։ Աստված չունի ժամանակային պատճառականություն և ենթակա չէ փոփոխության։ Աստված ամենակատարյալ էությունն է, և Աստծո գոյությունը հնարավոր չէ ոչ լրացնել և ոչ էլ պակասեցնել։ Այս մասին է խոսում Սուրբ Գրիգոր Լուսավորիչը իր հաճախապատում ճառերում։ Լի է և կատարյալ, որ ամեն ինչ լցնում է ամեն ինչի մեջ, և ինքը չի թերանում, ոչ նորոգվում է և ոչ հնանում, ոչ լցվում է և ոչ պակասում, որ նույնն է միշտ իր լիության և անբավության մեջ։ Եվ այլ տեղիս չկա օտարամուտ կամ հավելված բան անհաս, անբավ, անսահման և ամենակատար բնության մեջ։ Իսկ Բարսեղ կեսարացին ամբողջացնում է Սուրբ Գրիգոր Լուսավորչի խոսքերը հետևյալ կերպ. Աստված լիությունն է բոլոր բարձրագույն հատկությունների և կատարելությունների։
Աստծո էությունը, գոյությունը եւ հատկությունները այսպես կոչված անդրանցական են կամ տրանսցենդենտ են առարչության նկատմամբ։ Այսինքն չեն համընկնում առարչության հետ։ Եվ Աստծուն հնարավոր չէ հասնել, բացատրել կամ ըմբռնել առարչական կերպերով եւ օրինակներով։ Երբ խոսվում է Աստվածային անսահմանության մասին, դա պետք չէ շփոթել առարչական անսահմանության հետ եւ պատկերացնել Աստվածային անսահմանությունը որպես անվերջ մեծ միջավ։ Աստվածային անսահմանությունը հնարավոր չէ հասնել առարչական կերպերով, որտեղ այդ անսահմանությունը ֆիզիկական անսահմանություն չէ եւ ոչ էլ մաթեմատիկական անսահմանություն է, որին հնարավոր է հասնել մտքի վերացարկված հաջորդականությունների շնորհիվ։ Երբ խոսվում է Աստվածային հավիտենականության մասին, պետք չէ պատկերացնել դա որպես անվերջ դանդաղ հոսող կամ սառած ժամանակ, ինչպես պատկերացնում էին հին աշխարհում։ Այսպիսով Աստվածային անսահմանությունը, հավիտենականությունը կամ այլ հատկանիշները ֆիզիկական հասկացողություններ չեն, չեն համընկնում այս ֆիզիկական աշխարհի հետ։ Դրանց նաև հնարավոր չէ հասնել մտքի վերացարկված հաջորդականությունների շնորհիվ, ասում է Իվեր, քան զամենային միտս եւ զբանս։ Եվ աստվածային հատկությունները սրանով իրենցից չեն ներկայացնում մաթեմատիկական հասկացողություններ, հասանելի չեն անվերջ հաջորդականությունների շնորհիվ։ Աստծո էությունը եւ գոյությունը անճարելի է եւ անըմբռնելի է մարդկային մտքի համար։ Մենք դրանք հասկանում ենք ըստ հայտնության մեզ տրված չափի, սակայն ինչպես Սուրբ Դիոնեսիոս Արիոպագացին է ասում, նրանք ծածկված են թաքնախորուրդ լրության մեկով։ Եվ այս հավատքի ամենազարմանալի իրողությունն է, որ Աստված լինելով անճարելի հայտնում է ինքն իրեն մեզ եւ իր հոգեվոր լույսի ճառագայթներով լուսավորում է մեր հոգիները, որպեսզի մենք կարողանանք հասկանալ Աստծո էության խորհուրդները։ Աստվածային հայտնության բնույթի մասին Սուրբ Գրիգոր Լուսավորիչը գրում է իր հաճախապատում ճառերում. Աստուծո մտերիմ ծառա Մովսեսը քարոզեց մեզ Աստծո էության մասին ոչ իրենից, այլ հենց նույն Աստծուց, որ ասում է. «Ես եմ, որ է»։ Եվ այսպես Արարածների մեջ սփռեց Աստվածային էության լույսը, որպեսի անմոլար գիտությամբ խոստովանեն Աստծո փառքի անբավ մեծությունը, անձին իսկությունը եւ անսկիզբ ճշմարտությունը, անփոփոխ մշտընջենավորությունը եւ անհաս ու անվրեպ իմաստությունը։ Քանզի ինչպես արեգակի ճառագայթները առաջ են ընթանում եւ ապա ծավալվում, այնպես էլ ընդառաջ են գալիս էության եւ անփոփոխ իսկության ճշմարտությունները, որ անհաս է մտքի եւ խորհուրդների համար, որ պատմվում է նախքան Արարածները եւ հավիտյանների հավիտյաններից հետո, որ վեր է երկինքների երկինքներից եւ վար ծովի անդունդներից, որ միշտ մնում է իր անբավության մեջ, անսահման է եւ անկշիռ, անբավ եւ հստակ աղբյուր, ամենազոր եւ ամենակալ, կյանք եւ կեցուցիչ, մշտընջենավոր լույս, ահեղ, հզոր, ամենիմաստ եւ կանխագետ, բարերար եւ բարիքներ տվող, գթած եւ ողորմած, ներող եւ համբերող, սուրբերի սուրբ եւ բոլոր արարածների մաքրություն։ Քանզի եթե անմարմինների բյուրավոր զորքը, տեսանելի եւ անտեսանելի երկնային լուսատուները, մարդկանց որդիները, ցամաքային եւ ծովային անքանակ կենդանիները եւ այլ անշունչ արարածներն էլ խոսեն, չեն կարող իրեն արժանի ըստ իր փառքի մեծության բարեբանություն եւ գովեստ մատուցել։ Արդ, որ այնքան անհուն է մեծությամբ, փառքով եւ բարձրագույն բոլոր
իմանալիներից եւ տեսանելիներից, սակայն խոնարհվում է դեպի իր արարածները եւ իմացվում ու տեսնվում ըստ մեր կարողության եւ իր խնամածության։ Իսկ եթե հրեշտակները, որ ավելի արագընթաց են, քան մարդկային միտքը, մասամբ անգամ չեն կարող հասու լինել, ինչպես մենք երկրավորներս կարող ենք հասու լինել փառքին։